Ընթերցման Օլիմպիադան անցկացվում է 3 փուլով՝ դպրոցական, մարզային, հանրապետական։ Այսօրվա երկրորդ փուլին մասնակցում են դպրոցական փուլում առաջին եւ երկրորդ տեղերը գրավածները, թվով 46 աշակերտ Արցախի բոլոր շրջաններից եւ մայրաքաղաքից։ Ընթերցման Օլիմպիադան անցկացնելու համար կազմակերպիչներն օգտվել են գերմանական 40 տարվա փորձից։ Գերմանական մոդելի համաձայն այն անցկացվում է հանրակրթական դպրոցների միայն 6-րդ դասարանի աշակերտների համար։ Գերմանական մոդելում նույնպես 6-րդ դասարանցիներ են եւ դա պատահական չէ, ըստ հետազոտության 6-րդ դասանը դա այն տարիքն է, երբ աշակերտը հստակ որոշում է ինքը կդառնա ընթերցող, թե այնուամենայնիվ չի դառնա ընթերցող։ Մրցույթի առաջին փուլում աշակերտը պետք է սահուն կարդա իր կողմից ընտրված գեղարվեստական գրքից մի հատված, ուշադրություն դարձնելով արտահայտչականության և շեշտադրության վրա։ Կարևոր պայման է, որ աշակերտը գիրքը կարդացած լինի մինչև վերջ։ Երկրորդ փուլ անցած աշակերտը կարդում է հանձնախմբի կողմից առաջարկված գրքից անծանոթ հատված, ստուգելու համար նրա հմտությունները և պարզելու, արդյոք նա էությամբ ընթերցող է։ Ընթերցման Օլիմպիադայի կազմակերպիչներն ու հովանավորները գայթակղիչ մրցանակային ֆոնդով փորձում են մրցույթը տոն դարձնել։ Օլիմպիադայի հաղթող աշակերտը հնարավորություն է ստանում իր ծնունդից որևէ մեկի հետ մեկնել 7-օրյա հանգստի դեպի Հռոմ։ Առաջին 10 տեղ զբաղեցած աշակերտները հնարավորություն է ստանում մեկնել 7-օրյա ուղևորության դեպի Արցախ, իսկ արցախցիները դեպի Երևան։ Առաջին տեղ զբաղեցածը ստանում է 600 000 դրամ մրցանակային ֆոնդ, որը կարող է օգտագործել երկու եղանակով՝ մի դեպքում դպրոցն ավարտելուց հետո առաջին տարվա ուսման վարձը վճարել համալսարանում, մեկ այլ դեպքում 6 տարի շարունակ ամեն տարի սեպտեմբերի 1-ին ֆոնդից հանել կանխիկացնել 100 000 դրամ և դա օգտագործել որպես սեպտեմբերի 1-յան ծախսերի համար։ Հանրապետական փուլ անցած բոլոր 36 աշակերտներն էլ արժեքավոր նվերներ են ստանալու՝ հեռախոսներ, պլանշետներ, էլեկտրոնային ընթերցիչներ։ Կազմակերպիչների ցանկությունն է ոգեշնչել երեխաներին և մոտիվացնել նրանց գիրք կարդալ, գիրքը սիրել։ Նրանք այն մտքին են, որ ինտելեկտուալ և ընթերցող աշակերտը հերոս է, իսկ գիրք կարդալը հերոսություն է, և այդ հերոսությունը առարկայացնելու ճանապարհով լավագույն ընթերցող ճանաչված աշակերտը դառնում է հերոս ընտանիքում, դասարանում, դպրոցում, մարզում և հանրապետությունում։ 21-րդ դարում որ աշակերտը կարող է իր ծնողին տանել Հռոմ 7-օրյա հանգստի, ընթերցող աշակերտը, ինտելեկտուալ աշակերտը, 21-րդ դարում որ աշակերտը կարող է հոգալ իր 6 տարվա սեպտեմբեր 1-յան ծախսերը կամ ուսման վարձը առաջի տարվա, ընթերցող ինտելեկտուալ աշակերտը, 21-րդ դարում որ աշակերտը կարող է հոգալ իր պապայի ապան, օրինակ, անվճար, ինչպես նաև դա նույնպես մրցանակ է, իհարկե ինտելեկտուալ և ընթերցող աշակերտը։ Մրցույթի արդյունքներով մրցանակային առաջին տեղը գրավել է Անգելինա Պապիկյանը Մարտակերտի համար 2-րդ դպրոցից, 2-րդ տեղում Մերի Սահակյանն է Ստեփանակերտի համար 9 հիմնական դպրոցից, 3-րդը Բերձորի համար 1 դպրոցի սան Անահիտ Աբրահամյանն է։ Հաղթողները իրավունք ստացան մասնակցելու ընթերցման Օլիմպիադա 2019-ի հանրապետական փուլին, որը տեղի է ունենալու մայիսի վերջին Երևանում, ընթացքում տեղի ունենալու նաև մրցանակաբաշխությունը։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, օր